Նոր ապրանքան իշ Հայաստանում, աշխարի 5-րդ խոշորագույն աուդիտորական BDO ընկերությունը կնել է ամերիկյան աուդիտի 100% բաժնետոմսերը։ Ընկերությունն այսուհետև հաճախորդներին կներկայանա BDO Armenia ապրանքան իշով։ Կարծում եմ, սա լուրջ մրցակցային հայտ է, նաև այսօր գործող բավական մրցակցային աուդիտորական ծառայությունների ոլորտում։ Իրականում աուդիտորական դաշտում արժեք ձևավորելու համար անհրաժեշտ է ունենալ եւ առնչվել միջազգային պրակտիկային եւ առնչվել սերտորեն։ Աշխարի 135 երկրներում ծառայություններ մատուցող BDO-ն մտադիր չէ սահմանափակվել ձեռքբերածով։ Նպատակ ունի Հայաստանում ընդլայնել գործունեության շրջանակը։ Շատ դժվար էր Հայաստանում գտնել արժանի գործընկեր։ Երկար էինք փնտրում։ Գործարքի արդյունքից գոհ ենք։ Մեր ակնկալիքներն արդարացան։ Փաստը, որ ամերիկյան հաջողությամբ զարգանում է Հայաստանում, խոսում է այն մասին, որ կարողանում է ճիշտ աուդիտ կատարել։ Ծառայությունների փաթեթում էական փոփոխություններ չեն լինի։ BDO Armenia-ի տնօրենը վստահ է, որ միջազգային բրենդը ավելի կմեծացնի ընկերության հեղինակությունը և կավելացնի հաճախորդների թիվը։